Բռնապետական ռեժիմին բնորոշ բոլոր գործիքակազմը իշխանությունների կողմից օգտագործվում է այլախոհներին լռեցնելու, նաև իրենց վրա այլ ճնշումներ օգտագործելու։ Դա նման դեպքերը տասնյակ են, հարյուրավոր են, եթե ոչ ավելի շատ։ Պարոն Դանիելյան, Գյումրիում տեղի ունեցող դեպքերի հետ կապված ձեր գնահատականը կուզեմ իմանալ, ինչ է պատրաստվում անել ՔՊ-ն, արդյոք Գյումրին ուզում է վերցնել իր տիրապետության տակ, այսպես ասած, եւ ինչ գնահատական կտա ՔՊ պատգամավորներին, նախարարներին, որոնք արդեն իրենց անձնական վերդիկտը երեկ անմիջապես հայտնել են ստատուսներով, օրինակ Վահագն Ալեքսանյանն ասում է լափամանից օգտվողը վերադառնում է իր լափամանին, արդեն կաշառակեր են բան կարգել Վարդան Ղուկասյանին, մի խոսքով անմեղության կանխավարկածը խախտելով, այսպես արդեն գնահատականներ են տալիս։ Տիկին Ջեբեջյան, նախ ես ուզում եմ մի փոքր մենք այդ պատմական էքսկուրս անցկացնենք, թե Հայաստանի Հանրապետությունում ոնց են տեղի ունենում ընտրությունները։ Ընտրությունները հետևյալ բովանդակությամբ է տեղի ունենում։ Նախ ընտրություններից առաջ, նախընտրական պրոցեսի ժամանակ բոլոր այն մարդիկ, որոնք պոտենցիալ հաղթող թեկնածուներ են, իրենց վրա հսկայական ճնշումներ է գործադրվում։ Այսինքն չառաջադրվելու եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածուին անցկացնելու։ Այն մարդիկ, որոնք որ այդ առաջին բարիերը հաղթահարում են եւ թեկնածու են առաջադրվում, սկսում է ամենակեղտոտ քարոզչությունը, դրան հաջորդում է պետական ամբողջ ռեսուրսի, պետական ամբողջ ապարատի ներգրավում այդ պրոցեսներին, նախարարներ, փոխնախարարներ, մարզպետներ, ամբողջ պետական համակարգին հանձնարարվում է ինտենսիվորեն ներգրավել ընտրական պրոցեսներին, ու եթե ուղղորդում ասածը կա, այդ ուղղորդումը տիպիկ բնութագիրը իրենց ուրեմն քաղաքացիական պայմանագրի գործելաոճն է։ Այսինքն իրենք համարում են դա ուղղորդում չի, այսինքն կարա նախարարը, փոխնախարարը, մարզպետը, մեկ էլ մյուսը ուղիղ ճնշում գործադրի իրենց ենթակա կառույցների վրա, ահավասիկ նաև Երևան քաղաքի ընտրությունները, երբ որ մանկապարտեզներից, դպրոցներից, կրթական հաստատություններից, ստեղից, ընդեղից ենթակա կառուցած ցուցակով այդ մարդիկ եկել էին եւ իրենք դա համարում են նորմալ երևույթ է։ Հիմա իրենք ուզում են ուրիշ տեղ տանել այդ ամեն ինչը, բայց ես ուզում եմ ձեզ ամենայն անկեղծությամբ ասել, չկա մի հատ տենց ընտրություն, որ պետական ռեպրեսիվ համակարգը չգործի եւ մարդիկ անգամ եթե հավանության նշան են դնում այլ թեկնածուի, որը որ մասնակցում է ընտրություններին, այդ մարդկանց անմիջապես ազատում են աշխատանքից։ Էջմիածնի օրինակով կարող եմ ասել, որ այդ թեկնածուների մերձավոր բարեկամներին անմիջապես ազատում են աշխատանքից։ Սա ի՞նչ է, ռեպրեսիա չի, սա ուղղորդում չի։ Այսինքն այս ուղղորդումների ամբողջ մի շարքով գնում է։ Հետո արդեն գալիս է այդ բարիերը հաղթահարելու երրորդ փուլը։ Երրորդ փուլում ինչ են ասում։ Հենց որ արդեն էլ ձև չունեն, ընտրվել է, արդեն հաջորդ օրը իրավապահ համակարգը ստանում է հանձնարարություն, SMS հաղորդագրություն, գործ գտնելու, գործ կարելու, այդ մարդկանց լռեցնելու, գաղտնալսելու, մոնտաժելու ձայնագրությունները, այդ օրինակները բազմաթիվ են, չէ՞, այդ տուշոնկա օպերացիաները բազմաթիվ են։ Այդ օպերացիաները կազմակերպելու եւ իրենք էլ չեն թաքցնում, ասում են 6 ամիս, չէ՞, 6 ամիս շարունակ ամեն օր ասել են, որ պիտի բռնեն այդ մարդուն։ Պիտի անպայման բռնեն, դու չես լինելու քաղաքապետ, դու քաղաքապետ չես լինելու։ Վերջին մեխը եղավ Փաշինյանի ազգային ժողովի Եվ մի բան էլ ավելացնեմ, ուրեմն այն ավագանու անդամները, որ ընտրվում են ընդդիմադիր ցուցակներով, նրանց վրա էլ այդ ճնշումը գործադրվում։ Հիմա մի հատ այդ քրոնոլոգիան նայենք, ընտրված քաղաքապետների, ընտրված համայնքի ղեկավարների եւ իրենց ճակատագրի։ Ուրեմն Ալավերդի, ինչ էր, կարմիր բերետավորներով, Վանաձոր, ինչ էր, քրեական գործ հարուցեցին, պարալիզացրեցին ամբողջ Կիրովական Վանաձոր համայնքի աշխատանքները, նույն Փարաքարում առաջին ընտրությունների ժամանակ էլի ռեպրեսիաներ, երկրորդ ընտրությունների ժամանակ մենք տեսանք ինչ տեղի ունեցավ, ասում է, ուրեմն փաստորեն այդ մարդիկ կարող են բոլորին ձայնագրեն, բոլորին, բայց այն պոտենցիալ խնդրի օջախը, որը որ կարա վերջում արժանանալ մարդկանց կյանքեր եւ ճակատագրեր, չկա նման օպերատիվ բան չկա, երկու բան է ենթադրելի։ Կամ այս ամեն ինչ իրենց հետաքրքիր չի, չէ, ես կարող եմ ենթադրել, կամ այդ ամեն ինչ իրենց հետաքրքիր չի, ինչ որ տեղի ունի այդ կրիմինալ վիճակը, կամ այդ պատասխանատու օղակները որ կան, իրենց տեղում չեն առհասարակ։ Գուցե ձեռնտու է։ Եվ նաև իհարկե կարող է նաև այդ տարբերակը լինի, որովհետև մենք տեսնում ենք, որ ինչ որ քրեական գործեր կա, որը որ առնչվում է ուրեմն իշխանական այս կամ այն ներկայացուցիչին։ Դուք մի հատ նաև ուզում եմ նաև օգտվելով առիթից, մի հատ սենց հարց տամ էլի ձեզ, միգուցե դրա պատասխանները նաև ձեզնից կամ հանրությունը տա։ Այդ Էջմիածնի օրինակը, չէ՞։ Մի հատ քաղաքական գնահատական լսել եք քաղաքացիական պայմանագրի կողմից կամ այլ համայնքների փոխկապակցված, իրենց բարեկամների հետ մեծ տենդերներ շահող, այն որ հասարակական տրանսպորտով էին բանում, հիմա տեսնում ենք, չէ՞, ինչ կարողություններ ունեն այդ մարդիկ։ Ու բացի այն, որ այդ կարողություններն ունեն, տարբեր մենք նաև տարբեր տեղեկություններ ենք ստանում, որ այստեղ են առանձնատուն սարքում, այնտեղ են առանձնատուն ստանում, մեկի թոշակառու ծնողն ա մի կես միլիոնանոց գույք առնում, տարբեր հարցերով Անիվ հիմնադրամ, հիմա ես չգիտեմ ինչ հուզմունքի ինչ էին նոր բան արել, Երևանի քաղաքապետարանը, հա, խնդրեմ, պարոն Կիրակ, հուզական խնդիրների հետ կապված, հա, թե չգիտեմ, հա, հուզական խնդիրների հետ կապված, այսինքն, հա, ես ուրեմն ձեր մոտ եմ նայել, շատ ավելի լավ, շատ կարևոր աշխատանք եք տանում, շնորհակալություն ձեզ դրա համար։ Այսինքն, հա, այսինքն սրանք փաստերով ապացուցված եւ ի պատիվ մեր հետաքննող լրագրողների փաստերով ապացուցված անառարկելի փաստեր են։ Այսինքն դուք անառարկելի փաստերի հետ կապված խնդիր չունեք, դուք խնդիր չունեք որևէ մի փողերի յուրացման, կաշառքի եւ այլ եւ այլ հետ կապված խնդիր չունեք։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության բոլոր նախարարները, փոխնախարարները, համայնքի ղեկավարները իդեալական են աշխատում, փոխկապակցվածություն չկա, ոչ մի բան չկա, միակ մեղավորները ընդդիմադիրներն են։ Պարոն Դանիելյան, Կներեք, վերջացնեմ խոսքս, հազար ներողություն։ Այսինքն, այո, ընդդիմադիրները կաշառակեր, վատ, չեն կարողանում համայնքը ղեկավարեն, ճգնաժամ ա եւ այլն, մեկ էլ ա մյուս, այսինքն մի հատ պատրաստի սխեմա ունեն, բուրգ ունեն կառուցած, մի հատ շատ կարևոր բան էլ կա։ Ուրեմն ես այս ընթացքում չեմ տեսել մեկ ընտրված համայնքի ղեկավար, որին չթիրախավորեն։ Դուք ինձ ասեք մեկ ընտրված համայնքի ղեկավար, որ չթիրախավորեն։ Բերդում ընտրություններ են տեղի ունեցել։ Առաջի համարին բռնել տարել են Մանուչարյանին։ Բռնել են տարել են, քիչ չի։ Մի հատ էլ ընտրությունները հաղթել է, երկրորդ համարին էլ են բռնել տարել։ Երկրորդ համարին էլ են բռնել տարել։ Նենց էին ուզում անեն, որ ավագանիները մեծամասնություն լինեն։ Բան, մենք էլ ենք այդ գործին առնչվել, քանի որ ես տավուշեցի եմ։ Նոր երրորդին արդեն մեծ հնչեղություն է ստացել, այդ կնոջը չտարան կալանքի։ Այսինքն, սա եթե զավթում չի իշխանության, ի՞նչ է։ Ինձ մի հատ դրա պատասխանը տվեք։ Ոչ Բերդինն են մարսում, ոչ Ախուրյանին են մարսում, ոչ Վանաձորինն են մարսում, ոչ Գյումրիին են մարսում, ոչ ցավոք սրտի Մերձավանին էլ չէին մարսում։ Մերձավանին էլ չէին մարսում, եթե մարսեին Մերձավանի ընտրությունները, այդ թիրախավորումները չէր լինի, այդ ամեն ինչը չէր լինի։ Հլա մի հատ է պիտի պատասխան տան, թե այս ընտրությունների ժամանակ ինչքան վարչական ռեսուրս է օգտագործվել։ Մի օր գաղտնալսեք քաղաքացիական պայմանագիր կուսակցության վերին էշելոնի մարդկանց, մի օր Նիկոլից սկսած մինչև, չգիտեմ, այն շարքային, որ իրենց այդ գործեր մորձերով ա զբաղվում, չգիտեմ, բանի, կուսակցության տարբեր հանձնարարություններ ա կատարում։ Մի օր խնդրում եմ գաղտնալսեք այդ մարդկանց։ Այդտեղ այնքան հանցագործություններ կգտնեք, այնքան ուղղորդումներ կգտնեք, այնքան դեպքեր կան, ես կրկնում եմ, որ էլ չափ ու սահման չկա։ Ախր մեր հասարակությունը տեսնում է այդ մարդկանց վարքագիծը, մեր հասարակությունը տեսնում է, թեկուզ իրենց յուրայիններից, եթե որևէ մի համայնքի ղեկավար էլ փորձի անգամ ինչ որ մի հարցում հակադրվել, համոզված եմ իրա հետ կապված էլ կարա մի հատ ծրար հայտնվի եւ այդ մարդը մի գիշերվա ընթացքում դառնա կամ կոռուպցիաներ, կամ լափամանի մոտ, կամ եւ այլն մեկ մյուս։ Լսեցիք Վարդան Ղուկասյանի ձայնագրությունը։ Տեսեք, ես կարող եմ հետեւյալը ասել։ Ուրեմն տեսեք, Վարդան Ղուկասյանը առաջին իսկ օրվանից, երբ որ ընտրվել է համայնքի ղեկավար, շատ լավ հասկացել է, որ իր ամբողջ շարժը առավոտից երեկո եւ նաեւ խոշորացույցի տակ է։ Այսինքն, այնքան մանրամասն ու մանրակրկիտ հետևում են այդ մարդու գործողություններին, որ ծիծաղելի է, էլի, անգամ ծիծաղելի է։ Բայց նայ գործ չտան հանկարծ։ Մի րոպե, մի րոպե։ Ես ձեզ օրինակներով կարող եմ ասել, կեղծված գործերի օրինակով եւ կեղծված ձայնագրությունների օրինակով։ Հիմա ով պատասխան տվեց, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները ասում էին, Սրբազանն ասել է ավտոբուս պիտի վառեն, Սրբազանն ասել է ժողովրդին պիտի գյուլեն, Սրբազանը ասել է, չգիտեմ, ես իմ ինչ պիտի անեն, ես որևէ մի բան այս ընթացքում պարզվեց, որ կա, կամ որևէ մի ձայնագրություն կա, իհարկե չկա։ Եվ այս ամբողջ քարոզչական ֆոնը, որ ստեղծում են, մենք կրկնում եմ, տուշոնկա երկու օպերացիայի ականատեսն ենք լինում, էլի։ Կարող են ցանկացած մարդու խոսակցություն կոնտեքստից կտրեն, այնպես սարքել, իրենք հիմի դառել են մոնտաժի աշխարհահռչակ վարպետներ, այսինքն լավ մոնտաժի մասնագետ են, էլի հիմի կարան վաղը մյուս օրը որ իշխանություն չլինի, ես համոզված եմ որ չեմ լինում։ Իրենց պահանջարկը շատ մեծ ա լինելու, որովհետև փառահեղ մոնտաժողի գործ ա բացվում եւ կոնտեքստից կտրելու, կարելու, սարքելու, դնելու, դզելու, փչելու մեծ վարպետներ են։ Նոր իշխանության մասին չի խոսքը։ Լրատվամիջոցները, կարծում եմ, մոնտաժողների պահանջարկը շատ է, ես ինչքան որ գիտեմ, կարող եք ձեր նաև իմ նաև առաջարկն այն, որ ֆակտորը կամ մյուս լրատվամիջոցները չեն ֆիքսում, էլ մյուս լրատվամիջոցները օգտվեն իրենց ծառայությունից, շատ լավ մոնտաժի մասնագետ են։ Դե հիմա, հավատացիք Պապոյանի Ժամբյոնից հայտարարությանը, որ Ռուսաստանի հետ բանակցում են եւ պիտի օրենք է դրված շրջանառության մեջ, որ պիտի փոխվի։ 90 օրը դառնա։ Տեսեք, իմ հավատալ չհավատալու հարցը չի։ Եթե մարդ իր տեղում է, ուրեմն ինչ անում։ Գիտի, որ 90 օր է, 90 օրյա ժամկետ է։ Այս այդ իմանալով, որ 90 օրյա ժամկետը մարդ կա մեկ ամիս կանգնում է հերթի մեջ։ Պարզ չի, որ 90 օրը չի հերիքելու բեռնատարի վարորդներին, որ գնան եւ հետ գան։ Դա շատ արագ վերջանում է։ Այդ խնդիրը նոր չի եղել, ես էլ գրություններով բանով դիմել եմ։ Հիմի բանը բանին տվել անցել է, հենց որ ժողովուրդը արդեն մեր բեռնատարի վարորդները ասում են, էս ինչ եք անում, հիմի Վրաստանում մեզ տեր չեք։ Այսինքն մեր մեր խնդիրները լուծում ենք տարբեր եղանակներով։ Ռուսաստանի Դաշնությունում այս խնդիրը կա, էլի ձեր հեչ ձեզ հետաքրքիր չի ինչա կատարվում։ Գալիս է հետո ասում են, դե մենք սկսենք բանակցությունները, մի հատ կհասկանանք ինչա։ Ամեն ինչն են տենց անում, անվտանգությունից սկսած, տնտեսությունից սկսած, բոլոր առումներով ինչը որ իրենց պատասխանատվության տիրույթում է, ամբողջը ձախողել են, որովհետև դրանից առաջ հմուտ ղեկավարը պիտի դրանից առաջ հարցը լուծի, որ հրդեհը չլինի, նոր մտածեն հրդեհը ինչ որ հանգցնելու մասին։ Մինչև հրդեհը հանգցնելն է, կարող է շինությունից բան չմնա, չէ՞։ Պատկերավոր եմ ասում այդ ամեն ինչը, բայց ամեն օր ինձ տասնյակ հարյուրավոր մարդիկ զանգահարում են, ասում հերթական դեպորտը խփեցին, Մակարյան գրել է, որ 300 վարորդ արդեն դեպորտ ունեն եւ դա խնդիր է։ Դա ստույգ թիվ չի, որովհետեւ երկու օր առաջ դրա թիվը արդեն 450 էր հասել։ Այս ընթացքում հա, այս ընթացքում ավելի են շատացել։ Ընդհանուր նաև բեռնատարի վարորդներ կան, որ այնտեղ հիմա չեն կարող բեռնատարները նստեն գան, որովհետեւ գիտեն, որ իրենք բան կպատժվեն։ Դրանից տուժում է մեր տնտեսությունը, արտահանումները, ներմուծումը եւ այլը եւ այլը։ Հիմա էլ այս մարդիկ դիմել են ծայրահեղ քայլի։ Հայաստանի Հանրապետության մտնող երեք ուրեմն մեր անցակետերը փակել են, որովհետեւ այս ընթացքում էլ էլի պատասխան, հստակ պատասխան չի տրվել։ Հիմա էլ էլի որ հարց ես տալիս, ասում ես լավ, ժամկետ կարաս ասես, այս մարդը վարկ ա վերցրել, այս մարդը վարկային պարտավորվածություններ ունի, տնտեսվարողը պիտի իր ապրանքը տանի, բերի եւ այլ եւ այլ։ Ասում է չէ, դե մեզնից կախված չի։ Ձեզնից ի՞նչն է կախված, ստատուս գրել, թիրախավորել եկեղեցին, ամբողջ օրը բացեք այդ ստատուսները նայեք։ Եկեղեցու թիրախավորում, ուրիշ ամեն ինչով զբաղվում են բացի իրենց գործով։ Ընդդիմախոսներին ամենակեղտոտ բառապաշարով թիրախավորելը, այսինքն իրենց գործառույթը չեն կատարում այս մարդիկ։ Խնդիրը դրանում է։ Դուք ձեր տեղում չեք։ Եթե դուք ձեր տեղում լինեիք, օրինակ Վրաստանի հետ կապված խնդիրը կլուծեիք։ Հիմա այդ խնդրին էլ ավելացել է միկրոավտոբուսների խնդիրը, որ հիմա Վրաստանում էլի բախվել են այդ խնդրին։ Ու այդ խնդիրները կուտակվում, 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 կուտակվում է, ու կրկնում եմ, դա տնտեսության վրա շատ բացասական ազդեցություն է թողնելու, բայց դրա մասին մենք էլ ենք զգուշացրել, իրենք էլ, դե պատկան մարմին է, եթե չգիտի, որ 90 օրը պիտի լրանա, չնայած մենք դրա մասին ասել ենք, բա դու այդ գործին ինչ կապ ունես, Այսինքն սա խառնվել է իրար։ Չգիտես այդ մարդիկ ինչ են անում։ Ես դրա համար էլ ասի, ՆԳՆ նախարարա թե էկոնոմիկայի, չգիտեմ, ասենք արտաքին գործերի նախարարա թե ես չգիտեմ տուրիզմի նախարարա, ասենք զբոսաշրջության բան։ Ասենք սա սենց խառնվել է իրար։ Եվ այդ այցելությունները որ կան, որ օրինակ ասում եմ, մենք շատ բարձր մակարդակի հանդիպումներ ենք ունենում, մենք գնում ենք տարբեր երկրներ, Վրաստանի Դաշնության հետ ունենք ընտիր հարաբերություններ, էսա ձեր ընտիր հարաբերությունները։ Եթե սա ընտիրն է, բա վատը ոնց անում, ես չգիտեմ։ Վատն էլ այնա, երբ որ հիմի պիտի ուրախանանք, որ Վրաստանի հետ, ասենք, պատերազմ չենք հայտարարում, էլի Վրաստանին, ասենք, երևի բա պիտի իրան շնորհակալ լինենք, որ ինչ լավ է, որ մենք այս պահին պատերազմական իրավիճակի մեջ չենք Վրաստանի Դաշնության հետ։ Ամփոփելով այս թեմայով խոսքս, ասեմ, որ կրկնում եմ, մարդիկ ունեն վարկային պարտավորվածություն։ Անվտանգության հետ կապված խնդիր կունեն, որտեղ ոնց հասկանում շատ մեր սննդատեսակներ հենց այդ բեռնատարներով են, չէ՞, մտնում։ Տեսեք, իհարկե փչացող ապրանքներ կան, այնտեղ նաև պայմանագրային պարտավորվածություններ էլ կան, որ այդ պայմանագրային պարտավորվածությունները չեն կատարում, եւ եթե չես կատարում, մեծ տուգանքների ես արժանանում։ Առանց էլ տնտեսվարող այս մի տարվա ընթացքում այնքան է տուգանվել, այնքան է իր պարտականությունները, այնքան չի կատարել իրենց պատճառով, իրենց պատճառով չի կատարել այդ պարտականությունները, հիմա մի հատ լրացուցիչ այս հարցով էր։ Բա լավ, մարդիկ ում դիմեն։ Ինչ ասեն, սա որ նստած բան է, հեծանիվ է քշում, սրտիկ մրտիկ է բան անում։ Դուք տեսել եք, ասենք, դե մի հատ թող այդ հեծանիվը նստի, սրտիկը բանը դնի, մի հատ գնա այդ սրտիկով բանով, մի հատ Վրաստան, էլի, ասենք, մի հատ Բավրայ անցակետում սրտիկ անի, մի հատ գնա Բագրատաշենում մի հատ սրտիկ ցույց տա, մի հատ անցնի, մի հատ էլ Լարսով մի հատ սրտիկ ցույց տա։ Մի հատ գնա այդ բոլոր այդ մարդկանց, մի հատ այդ սրտիկներով բանով, սենց բանով, էլի, խոնարհվի մի հատ սրտիկ ցույց տա, բան անի։ Չգիտեմ ինչքան կտե որ հեծանիվով գնա, բայց կարծում եմ արդյունավետ, այդ մի հեծանիվ քշելը արդյունավետ կլինի։ Առաջարկ սա, հեծանիվը նստի, սրտիկներով բանով, մի քանի հոգի էլ հավաքի իր թիմից, տենց սրտիկ անելով, ստեղից գնան այնտեղ, ահագին օգտակար բաներ կլսեն։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանից դժգոհում ենք, բայց ինքը այստեղ հայտարարեց, որ ԱԱՑ պատվար է գցելու բոլորին։ Հիմա բոլորին դեռ չի տարել ԱԱՑ պատվար։ Էլ տեղ չկա ԱԱՑ պատվարում։ Տեղ չկա։ Ինչ եք դժգոհում, բոլորդ հələ ստեղ եք, էլի։ Դե տեղ չկա, դե չենք դժգոհում, ինչի չենք դժգոհում, ումից պետք է հրաշալի պետություն է, ինչ դժգոհենք, ամեն ինչ նորմալ է, իրավապահ համակարգը շատ լավ աշխատում է, այսինքն, ախր գիտեք ինչ կա, ժողովուրդ ջան, առանձին վերցրած մարդիկ, առանձին վերցրած մարդիկ, որոնք որ, չգիտեմ, ես չեմ ուզում այդ մարդկանց անունները տամ, էլի, ճիշտ չի, արդեն իրավապահ համակարգում մարդկանց ստերն է հասել։ Ասում մենք էլ չենք էլ կարողանում, մենք էլ չենք էլ բան անում։ Ճիշտ է, այդ իրանց չի արդարացնում այդ ամեն ինչ, ինչ որ տեղի է ունենում, բայց ախր ամեն ինչին էլ չափ ու սահման կա։ Իր կարծիքով, եթե ինքը մտածում է, որ բոլորին կարա տանի քրեակատարողական հիմնարկները, չարաչար սխալվում է։ Այնքան շատ են այդ դժգոհողները, այնքան շատ են այն մարդիկ, որոնք պատրաստ են պայքարել եւ իրենց պետք չի վախեցնել ոչ բանտերով, ոչ բերթերով, ոչ էլ ես իմ չգիտեմ ինչերով։ Այդ մարդիկ գնալու են, պայքարելու են, որովհետեւ այլընտրանք չկա։ Այլընտրանքը այս ռեժիմն է, որ ամեն կերպ, ինձ նաև գիտեք ինչ կա, նաև ուզում եմ նաև այս առումով մի հատ խոսանք։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում նախկինում իրավապաշտպանությամբ զբաղվող մարդիկ զբաղված են լորիսությամբ, հասկանում եք, լորիսությամբ։ Այսինքն ես չեմ զարմանա, որ ինչ որ մի պահի, ասենք, չգիտեմ, էլ այդ մարդիկ արդեն հայտարարեն, որ իրենք արդեն ՔՊ կուսակցության անդամ են։ ՔՊ կուսակցության անդամ են։ Այս ամբողջը, այս ռեպրեսիան, ասենք, ուրա միջազգային հանրությունը, ուր են այդ մարդիկ, որոնք որ ժամանակին ինչ որ մեկի մազը ծռվում էր, չգիտեմ ինչեր շորեր ճղում էին, ինչեր էին անում, աղմուկ էին բարձրացնում, ուր են այդ մարդիկ։ Այս ամբողջ ինչ որ կատարվում է, սա որևէ մի աղերս չունի ժողովրդավարության հետ։ Չունի աղերս որևէ ու շատ կարևոր մի բան էլ կա, չէ՞։ Ումը որ բռնում են, Եվրոպայում գնում են լուրջ հայացքներով, բան, ռուսական հետք կար։ Ռուսական հետք կար։ Ռուսի շպիոն են, էս են, էն են։ Այսինքն, ու անգամ մենք էլ, ես մեկ անգամ եւս հիշեցնեմ, որ մենք սրբազան պայքարի շրջանակներում, ուրեմն դիմում էինք ուղարկել, գրություն էինք ուղարկել ԱԱՑ, ասել ենք ԱԱՑ-ին խնդրում ենք բոլոր այդ լրտեսներին, շպիոններին բացահայտեք եւ ասեք, ոչ որ մերկապարանոց չլինի, երկար սպասելուց հետո ԱԱՑ-ն պատասխանեց, որ նման բան չկա։ Այսինքն սրանք անհիմն, շինծու մեղադրանքներով, իրենց կներեք, էլի, ես չեմ համարում, որ եթե հանցագործություն ա տեղի ունեցել, պիտի չհաղորդես։ Եթե հանցագործություն կա, պիտի հաղորդում ներկայացնես հանցագործության մասին։ Բայց կներեք, մենք բազմաթիվ հաղորդումներ ենք ներկայացրել հանցագործության մասին։ Նիկոլ Փաշինյանի հետ կապված էլ ենք հաղորդում ներկայացրել հանցագործության մասին, այլ պաշտոնյաների վերաբերյալ էլ ենք հաղորդում ներկայացրել հանցագործության մասին, կրիմինալ իրավիճակի մասին էլի բազմաթիվ մեր նաև անձնական ուրեմն մեքենա այրելու, մեքենան ջարդելու, ուրեմն հա, տարբեր գողությունների եւ տարբեր ուրեմն թեմաներով։ Որևէ մի գործ առաջ գնացել է, հարյուրավոր գործեր կան, եւ ինչ է ասում ոստիկանական համակարգը, Չախոյանի հետ կապված էլ ինչ է ասում, ասում է դե մարդ չունենք, ասում է որ զբաղ։ Այսինքն քաղաքացուն կարան ծեծեն, հեռախոսը ձեռքից վերցնեն, խոշտանգեն, ոստիկանությունն էլ ասի դե ոչինչ էլի, սպասի, ոստիկան չունեն, ոստիկան չունեն, որ գողությունները բացահայտի, ոստիկան չունեն, որ մարդկանց խոշտանգումները բացահայտի, ռազմբոյը բացահայտի, սպանությունները բացահայտի, այն մեկը բացահայտի, այն մյուսը բացահայտի։ Արդեն այնպես է դառել, որ քաղաքացին չի ուզում, որ հաղորդում ներկայացնի հանցագործության մասին, որովհետև այդ գործերը դրական լուծում չի լինելու, դրական լուծման չի արժանանալու։ Գողերը, հանցագործները, ուրեմն ազատության մեջ են, եւ վերջերս մի կուրիոզ էլի, ես կարծեք թե ասել եմ Տիկին Ջեբեջյան հարցազրույցի ժամանակ, հանցագործը ոստիկանությունից դուրս է գալի, հանցագործություն կատարում գնում։ Հասկանում եք, հենց ոստիկանական բաժանմունքի մոտ։ Սա խայտառակություն է, սա խայտառակություն է։ Մարդիկ կներեք, հերթապահություն են անում իրենց շենքերում, արդեն օրերը բաժանում են, որ ոնց անեն, որ հերթապահություն անեն, որ գոնե թե կարողանան ինչ-որ չափով կանխել նման տիպի հանցագործությունները։ Այսինքն, այսօր նաև վիճակագրությունը նայեք, սպանություն կատարած անձինք, նարկոտիկի մեջ ներգրաված անձինք, իրենց կարգավիճակի հետ կապված։ Ու կապշեք, թե այդ մարդիկ ինչ կարգավիճակում, ես մի հատ sense հարց տամ, դուք գիտեք այդ մարդիկ ինչ են անում։ Ազատության մեջ եւ որևէ խնդիր չկա։ Բայց եթե քաղաքական որևէ մի հայտարարություն արած լիներ դրանցից որևէ մեկը, կհայտնվեր ոչ միայն ԱԱՑ մեկուսարանում, այլ քրակատարողական հիմնարկներում։ Կապ չունի դա որդեկորույս ծնող է, կապ չունի դա քաղաքական գործիչ է, թե ընտրված քաղաքապետ է։ Բոլորին նույն ձև, նույն կարգի ու նույն ձևի։ Եւ դատավորներն էլ այսօր վախի մեջ են, որ հանկարծ եթե ինչ որ մեկի գործով այլընտրանքային խափանման միջոց կիրառեն, այդ մարդիկ ուղղակի կազատվեն աշխատանքից։ Ուղղակի կազատվեն այդ մարդիկ աշխատանքից։ Եվ եթե սա ընտրովի արդարադատություն չի, եթե սա բան չի, ինձ թվում է ավելի քան մենք հիմքեր ունենք պնդելու, որ սա եւ ընտրովի արդարադատություն է, եթե ինչ որ միտեղ արդարադատություն կա, ոչ թե այդ գործի շրջանակում, այլ Հայաստանում էլի առհասարակ ընտրովի արդարադատության, կոռուպցիայից են խոսում, բայց հարգելիներս, մի հատ հետ դարձեք, տեսեք, ասենք այդ շարքերում, այդ ժամանակին իրենք էին, չէ՞, ասում, այս մեկը սենց է, այն մեկը նենց է, այն մեկը հանցագործ է, այն մեկը մարդասպան է, այն մեկը թալանչի է եւ այլ եւ այլ։ Բայց այդ մարդկանց հետ ում ժամանակին ասում էին նման բաներ, եթե յուրային է, ինքը պրոբլեմ չունի։ Դու ընդամենը պիտի յուրային լինես եւ որևէ խնդիր չունես, դու արդեն գալիս ես սպիտակ եւ այն որ ասում է ամբիծ դաշտ ես գալիս, չէ՞, իրանք տենց մաքուրների եւ սրբերի բան։ Պարոն, ես ներողություն ուշ Ասել հերթագրված բանը։ Դանիելյան, քաղաքական ուժերը երեկ Վարդան Ղուկասյանին շատ զգուշավորությամբ էին իրենց աջակցությունը հայտնում, մինչդեռ մեր ձևով շարժման մասնակիցները, անդամները ավելի համարձակ իրենց աջակցությունն էին հայտնում։ Ինչով էր պայմանավորված դա։ Այդ համարձակությունը ո՞րն է, ինչ պիտի անենք, շորեր ճղեինք, ինչ անենք, շենքեր գրավեինք։ Չէ, ուղղակի ինչով էր պայմանավորված մեր ձևով շարժումը աջակցությունը հայտնում էր, իսկ մյուս Հարգելիս, Հայաստան խմբակցությունը հայտարարություն ա տարածել։ Ես երեկ իմ գործընկերների հետ եղել եմ դատարանի բակում, հարցազրույցներ ենք տվել, խոսել ենք դրա մասին։ Եթե ավել բան կա, որ չենք արել, ներող կլինեք։ Չգիտեմ ինչ պիտի անեմ։ Ես ներողություն ուշ միացա, եթե հնչել է հարցը, ներեցեք, որ երկրորդ Ես սիրով կպատասխանեմ։ Վաղարշապատ խոշորացված համայնքում նոյեմբերի 16-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են եւ արդեն հայտնի է, թե ով է գլխավորելու Հաղթանակ դաշինքը, որը ձևավորել են Հայ հեղափոխական դաշնակցությունը եւ Առաջ աջակենտրոն կուսակցությունը։ Սևակ Խաչատրյան։ Պարոն Խաչատրյանի կենսագրությունն ուսումնասիրելիս արձանագրում ենք, որ նա եղել է Հայաստանի Հանրապետական կուսակցության խորհրդի անդամ եւ երկար տարիներ նաեւ երիտասարդական կառույցներն է գլխավորել։ Պարոն Դանիելյան, դիսկոմֆորտ չեք զգում, որ նախկին հանրապետական կուսակցության ներկայացուցիչը այժմ փաստորեն գլխավորում է Հայ հեղափոխական դաշնակցության եւ Առաջի նախընտրական ցուցակը։ Դե ինչի՞ պիտի ես դիսկոմֆորտ զգամ։ Դե քաղաքական անցյալը հաշվի առնելով Դե նաև մարդը ինչ որ կուսակցության անդամ ա եղել, ինչ որ մի պահի հա դուրս ա եկել, հիմա էլի ընդդիմադիր դաշտում ա, նենց չի որ Սևակ Խաչատրյանը այդ թվերին դուրս ա եկել եւ մտել ա քաղաքացիական պայմանագիր կուսակցության շարքերը, ոնց որ դրա վառ եւ ցցուն օրինակը Պապոյանն էր, չէ՞ որ հանրապետականից շատ սենց սահուն անցում կատարեց քաղաքացիական, հիմա եթե չեմ սխալվում, փոխնախագահն ա, չէ՞, քաղաքացիական։ Աննա Գրիգորյանն էլ սահուն Մի հատ կուսակցական լինելու մասին ա։ Իսկ ընդդիմադիր կեցվածքով մարդը, եթե որոշում ա այս ընդդիմադիր ուժի հետ չլինել, այլ ընդդիմադիր ուժի մեջ լինել, ես առհասարակ խնդիր չեմ տեսնում։ Իմ խնդիրը նրա մեջ ա, որ 18 թվականից հետո մարդիկ, որոնք որ, չգիտեմ, հանրապետական էին կամ դաշնակցական էին կամ այլ կուսակցության անդամ էին, մեկ գիշերվա ընթացքում իրենց եւ համոզմունքները փոխեցին եւ դրանից առաջ ասածներն ու բանը փոխեցին եւ սահուն դարձան քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ։ Այդ ա ինձ մտահոգում, թե չէ այս ընդդիմադիր կուսակցության շարքերում կլինի, թե այլ ընդդիմադիր կուսակցության, ինձ բացարձակ հետաքրքիր չի, դա մարդու որոշելիք հարցն ա, կարող ա ինքը հարմար ա գտնում այս ձևաչափով հանդես գա, ի դեպ նաև մեր ձևով շարժման մեջ էլ կան շատ մարդիկ, որոնք որ ես հարգում եմ, որ ինչ որ այլ ընդդիմադիր կուսակցության շարքերում են եղել եւ իրենք մտածել են, որ այս ձևաչափով ավելի նպատակահարմար կլինի, ես որևէ մի կերպ չեմ կարող այդ առումով։ Դե օքեյ, իրանց գործն ա։ Չէ, ձեր դեպքում, որ ձեր դաշինքը փաստորեն ներկայացնում է նախկին հանրապետական կուսակցության ներկայացուցիչը, այդ առումով խնդիր չեք տեսնում։ Ինչա դրանից ես պետք է վատ զգամ։ Չէ, ես հարցնում եմ ընդհանրապես։ Չէ, դե մարդու որոշելիքն ա, իր գործն ա եւ ինձ թվում ա իմ Եվ ինչպես եկաք եզրակացության, որ հենց նա պետք է գլխավորի ձեր ցուցակը։ Տեսեք, նախորդ ընտրությունների ժամանակ, եթե չեմ սխալվում, 38% անգամ այդ բռնաճնշումների, անգամ այդ ամեն ինչի, այդ ամեն ինչի ֆոնին, իշխանական ամբողջ լծակի օգտագործման պարագայում 38% քվե ա հավաքել էլի դաշինքային ֆորմատով, այդ դաշինքի մեջ նաև եղել են Հայ հեղափոխական դաշնակցության ավագանու թեկնածուները եւ այսօր ես կարծում եմ ամենամեծ շանսերից մեկն էլ ընդդիմադիր դաշտում ունի Սևակ Խաչատրյանը, հաշվի առնելով նաև նախորդիվ իր հավաքած քվեները եւ հարգանքը, որ ինքը վայելում է այդտեղ, եւ նաև էլի արժանապատիվ մարդիկ կան, որոնք որ էլի ընդդիմադիր, ուրեմն տարբեր կուսակցություններ են ներկայացնում, Խաչիկ Մանուկյան, Մայ Հայաստան շարժումը, այնտեղ նաև Ժառանգություն կուսակցությունն է թեկնածուն, ում որ չեմ հիշում, ներող կլինեք, բայց ես կարծում եմ, որ նորմալ է, բայց ես ուզում նաև մի բան էլ հիշեցնել, որ էլի այս ազգային ժողովում գնացին խախտման եւ համայնքը ավելի խոշորացրեցին, Խոյ համայնքի ուրեմն նախկին ղեկավարին մտցնելով այդ մեծ բլոկի մեջ, նպատակը մեկն էր, որ կարողանան ավելի շատ հնարավորություն ունենալ ընտրությունների վրա ազդելու, բայց այդ ամեն ինչը իրենց չի փրկելու, չի փրկելու այն առումով, որ Էջմիածնում իրենք հերթական պարտությունն են կրելու, ոնց որ խայտառակ պարտություն կրել են Փարաքարում, Գյումրիում, Վանաձորում, չգիտեմ, Կոտայքի մարզում, Աբովյան քաղաքում, մնացած բոլոր քաղաքներում, որտեղ որ պարտություն են կրել։ Այսինքն այս ամեն ինչը բանալելու, ես բայց չեմ էլ զարմանա, եթե ինչ որ մի պահի քաղաքացիական պայմանագիրը կուսակցությունը որոշի, որ ընդդիմադիր բոլոր թեկնածուներին ձերբակալում է եւ հետո տանում է կալանքի։ Այսինքն օդի աղտոտվածության հետ կապված իրենց մեղսագրվող պատասխանատվության պայման։ Այսինքն կարող է ինչ որ մի հատ քաղաքացիական սեկտորից ինչ որ մեկը, ասենք հայտարարությամբ հանդես գա, ասի օդը թունավորված է եւ դա թունավորել են, օդը թունավորել են ուրեմն ընդդիմադիր թեկնածուները Էջմիածնի եւ քրեական գործ հարուցվի եւ այնուհետեւ դե շատ դժվար է ողջամիտ։ ողջամտության սահմաններում լինել քաղաքացիական պայմանագիր կուսակցության իշխանության պարագայում, որովհետեւ եթե ողջամտության լինել, դուք նայեք բոլոր ընտրությունները, որտեղ իրանք պարտվել են, եւ այդ ողջամտության հիմքում իրենց մի հատ բան էր, նայեք էլի ոնց է ավականու անդամներին ոնց են սպառնում, ոնց է տեղի ունենում այդ ամեն ինչը, ինչ է տեղի, մի հատ այդ պրոցեսները նայեք, կտեսնեք ողջամտություն կա թե չկա։ Դանիելյան, կարող ենք ասել, որ Սևակ Խաչատրյանը Ռոբերտ Քոչարյանի երկրորդ նախագահի կողմից աջակցություն վայելող թեկնածու է։ Նշեմ, որ 2 օր առաջ ընտրություններին մասնակցող Հանրապետություն կուսակցության ցուցակը գլխավորող Հարություն Մկրտչյանը համաժողովում Հանրապետություն կուսակցության Ես չեմ ճանաչում, ազդարարեց, որ Ռոբերտ Քոչարյանը Էջմիածնում Վաղարշապատ համայնքում ունի թեկնածու եւ այդ թեկնածուի անունն է Սևակ Խաչատրյան։ Ո՞վ է այդ մարդը։ Հանրապետություն կուսակցության ցուցակը գլխավորող Հարություն Մկրտչյանը։ Դե գնացեք իրեն հարցրեք։ Չէ, մենք կարող ենք ասել, որ մենք հաղթենք Էջմիածնում, ՔՊ-ի հետ գնալու ենք, գրոհենք Էջմիածնին, անենք։ Տենց է, դե բան չի Դե բայց միայն Հա, հա, փաստորեն գրոհող խմբերի մեջ է։ Հարություն Խաչատրյանը Գրոհային խմբի մեջ է։ Ժողովուրդ թերթի հետ։ Պարոն Դանիելյան, Եթե գրոհային խմբի մեջ է, այդ արդեն ահաբեկչության բան է, խնդիր է, ես չեմ կարող, այդ հարցին խնդրում եմ, կարող ենք ասել, որ Սևակ Խաչատրյանը վայելում է Ռոբերտ Քոչարյանի աջակցությունը, մամուլը գրել էր, որ պարոն Լևոն Քոչարյանի հետ ընկերական հարաբերություններ ունի նա։ Հա, ինչ կա դրանում, որ ասենք աջակցություն։ Ես հարցնում եմ ընդամենը, մարդը նման հայտարարություն է արել, ասում է Ռոբը ունի թեկնածու, թեկնածուի անունը է տալիս, ես էլ հարցնում եմ, իսկապես ձեր թեկնածուն Սևակ Խաչատրյանը, Ռոբերտ Քոչարյանի աջակցությունը վայելող։ Հարգելիս, նոր մի քիչ առաջ խոսում ենք, որ դաշինքով հանդես են գալի։ Եթե դաշինքով հանդես են գալի, Դաշնակցությունը աջակցում է, թե չի աջակցում։ Բայց ինչի համար ենք դաշինքով հանդես գալի։ Ես Ռոբերտ Քոչարյանի մասն եմ։ Դե Ռոբերտ Քոչարյանը ինքը Ռոբերտ Քոչարյանը ինքը կասի, ինքը կհայտարարի, ես Ռոբերտ Քոչարյանի անունից ինչ հայտարարություն տամ։ Ես կարամ իմ անունից հայտարարություն տամ, Դաշնակցության անունից կարամ հայտարարություն տամ, պատեհություն եթե գտնի երկրորդ նախագահ հայտարարելու, դրա մասին կհայտարարի, ինչ վերաբերում է Դաշնակցությանը, մենք ասել ենք։ Եվ նաև օգտվելով առիթից կոչ եմ անում, ես կարծում եմ Սիվիկի նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության ձեր հետևորդներին, քանի որ Սիվիկի լրագրող եք, որ չգնաք այդ ճանապարհով, որովհետև այդ ճանապարհով գնալը որ երրորդ անգամ դուք հանցագործություն եք գործում, այն որ մարդկանց աշխատանքից ազատում են, այն որ մարդկանց ռեպրեսիվ համակարգը միացրել են, դպրոցի տնօրեններ են աշխատանքից ազատում, մանկապարտեզի տնօրեն են աշխատանքից ազատում, մարդկանց բարեկամների Սևակ Խաչատրյանի քեռու կնոջը ազատել են, ուրեմն Էջմիածին քաղաքի Էջմիածին Ես այդ հարցը տվեցի եւ Տարոն Մարգարյանի ֆռում ես գալիս ես ատենախոսության պաշտպանության ժամանակ աչքի ընկած, թույլ տվեք արտաբերել նրա անունը, Սաքուլիկ մականունը կրող թեկնածու է։ Դիսկոմֆորտ չկա այդ առումով։ Հիմի որ ձեզ ասեմ Նիկուլիկ ձեր դուրը կգա մարդկանց, դե ուրեմն ես այդ ցույց չեմ տալ ձեզ մարդկանց նման բառապաշարով հանդես գալ։ Դե չի կարելի։ Չի կարելի։ Տարբեր մականուններ կան, հիմի ես ասեմ, տարբեր մականուններ կան, հիմի բախի չեք հեցի պետին։ Բայց չի կարելի դե, չի կարելի, որովհետև տենց բան չի։ Եթե խոսենք մականուններից, ձեր իրավիճակը լավ չի լինի։ Պետք չի մարդկանց, ես որևիցե մեկին քաղաքացիական պայմանագիր կուսակցության մասին է խոսքը։ Որևիցե մեկին, անգամ եթե այդ մարդը ունի, չգիտեմ, ինչ որ որոշակի շրջանակներում մականուն, որոշակի շրջանակներում, եթե որոշակի շրջանակներում ունի մականուն, ոչ ես, ոչ էլ դուք թույլ չտանք, ես մինչև հիմա ոչ մեկին մականունով չեմ դիմել, եւ դա ոչ կոռեկտ է, ոչ էլ նորմալ է, որ մենք ինչ որ փողոցային բառապաշարը բերենք ստեղ օգտագործենք։